բարձրացնես։ Հայաստանում կրթության ոլորտը 10-ամյակներով զանազան փոփոխությունների չվերջացող փուլում է։ Համաբարակ կապա և պատրիազմ նույն մարտահրավերների առաջ կանգնեցին համակարգը, սակայն լուրջ վերանայումներ անգամ պատրիազմից հետո կառավարությունը կարծես թե չի առաջարկում և մենք ստիպված վերլուծություններով առաջարկել ակնկալում ենք արդեն կրթության փորձագետներից և այսօր հանրային լրատվության ակումբի արժեքավոր զրույց շարքի մեջը կրթության ոլորտի հետազոտող Միշա Թադևոսյանն է, շնորհակալություն Միշա վերջնական արձագանքելու համար։ Պետք է խնդրել նախ կրթության ներկայիս հիմնական խնդիրները բացահայտել և անցնենք ավելի կոնկրետ հարցերի համաձայն։ Շնորհակալություն։ Իրական կրթության ոլորտի զարգացումները ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհում բավականին միանման են խնդիրների տեսանկյունից։ Այն խնդիրները, որոնց մասին մենք այսօր ենք խոսում, դրանք թե տարածաշրջանային, թե միջազգային բնույթ են կրում։ Դրանց գլխավոր համատեքստն այն է, որ հաճախ կրթության դաշտը ներկայումս միաժամանակ այնքան շատ ծրագրերի փորձարկումների է այսպես շրջանակի համարվում, որտեղ բոլորի մոտ տպավորություն է ստեղծվում, որ բոլոր հնարավոր խնդիրների ու հարցերի պատասխանը թաքնված է կրթության ոլորտում։ Իհարկե, կրթությունը շատ հարցերի պատասխան է տալիս, կրթությունը կարող է շատ բան փոխել, բայց այն ամեն ինչ չէ, որ կարող է լուծել։ Կրթության համակարգի զարգացումը իրականում շատ նման է խոհարարության գործընթացի։ Ինչպես խոհարարներն են տարբեր բաղադրատոմսեր վերցնում և լավ բաղադրատոմս ստանելու համար տարբեր համեմունքներն են այսպես փորձում համադրել, ինչի անում լավ խոհարարը հաշվի առնում իր ձեռքի տակառկա ռեսուրսները և ստեղծում է յուրահատուկ մի նոր բաղադրատոմս։ Սակայն կա մի սխալ, որը խոհարարները փորձում են թույլ չտալ. մեկտեղել բոլոր հնարավոր համեմունքները մեկտեղում և ունենալ բացառիկ ինչ-որ մի բաղադրատոմս, բայց երբ որ դու մեկտեղում ես այդ ամեն ինչը մեկտեղում, ստացվում է, որ դու ունես ուժասպառ, ոչ այնքան ցանկալի, ոչ այնքան հաճելի բաղադրատոմս։ Հատկապես եթե մթերքները 3/4 թարմության են։ Հատկապես երբ մթերքները 3/4 թարմության են, հատկապես երբ դու ընտրում ես կամ պլանավորում ես ընտրել մթերքներ, որոնք ըստ էության քեզ մոտ առկա չեն և պայմանավորված են այն հանգամանքներով, ցավոք սրտի ստացվում է ինչպես, որ կրթության համակարգում խոհարարության այս պարզ բանաձևը մենք փորձում ենք հաշվի չառնել։ Այս է պատճառը, որ շատ հաճախ կրթության համակարգում փորձում ենք հնարավոր ամեն բան անել, հնարավոր բոլոր ծրագրերը, բոլոր նախաձեռնությունը, առանց հստակ մոտեցման։ Արդյոք այս բաղադրիչները իրար խառնելով մենք ունենք իրապես լավ բաղադրատոմս։ Մենք ըստ էության ունենք կրթության ռազմավարություն և այդպես քաոտիկ տարբեր ոլորտներ, այդպես կարճաժամկետ ինչ-որ ծրագրեր են փորձում իրականացնել և արդյունքում հստակ ռեսուրսներ են ներդրվում, սակայն արդյունավետության առումով կարծես թե արդյունքը, ինչպես տեսնում ենք, բավարար չէ։ Ըստ էության կրթության մեջ արդյունավետության մասի խոսակցությունները բավականի երկի մասն են։ Մի կողմից շատ դժվար է հասկանալ, թե այս պահին տեղի ունեցող իրադարձությունները, նախաձեռնությունները, ծրագրերը հենց այդ պահին ինչպիսի արդյունավետությունն են։ Չէ՞ որ շատ դժվար է չափել, թե մեր այս մեկ տարվա նոր չափորոշիչը կամ նոր, այսպես ասած, համակարգային փոփոխությունը երկարաժամկետ կտրվածքով ինչ ազդեցություն է։ Գիտեք, ամեն դեպքում չափելության մի սանդղակ կա, հենց թեկուս պատերազմը, եթե դիտարկենք, երբ շատ զինվորներ անգամ հյուսիսի և հարավի պատկերացում չունեին, ցավալի արդյունք ունեցանք, այսինքն շատ կյանքեր հնարավոր էր փրկել, եթե կրթությունը տարեն տարական գիտելիքներ, այսինքն այդ չափելիության ինչ ուրիշ մեթոդ կառաջարկեք։ Տեսեք, այստեղ մենք խոսում ենք կրթության դեյու նշանակության մասն իրականում։ Մի կողմից մեկ ակնկալում ենք, որ կրթությունը փաստորեն մեզ պետք է հիմնարար բազային հմտություններ կա, որոնց թվում ձեր նշած աշխարհագրական կողմնորոշման տեղային հմտությունն է։ Մյուս կողմից մենք ակնկալում ենք, որ կրթության համակարգը շատ արագ որոշելու է, թե ինչ է պետք այս պահին աշխատաշուկայում, ինչ է պետք ապագայում շրջանավարտին։ Բայց մենք մոռանում ենք մի կարևոր հանգամանք, որ ընդհանրապես աշխարհի ապագան և մարդկության ապագան այսօր անորոշ է։ Եվ առավելապես անորոշ է նաև աշխատաշուկային ապագան։
Եվ մենք մոռանում ենք նաև այն հանգամանքը, որ կրթական համակարգը չի կարող ցանկացած պահի փոփոխության ենթարկել աշխատաշուկայի կամ այլ մարդկանց ինչ ցանկություններից ակնկալիքների պահանջմունքներից ելնելով։ Շատ կարևոր է ի սկզբանե որոշել մոտեցում, թե ինչ ենք մենք բոլորս ուզում ստանալ այս կրթական համակարգից։ Կա, դուք տեսնում եք ներողություն ընդհատում, դուք տեսնում եք պետությունը այս տարիների ընթացքում ձևակերպում է ինչ է ակնկալում կրթության ոլորտից։ Տեսեք, խնդիրը ոչ այնքան ձևակերպումների մեջ է, որքան հետագայում դրանք շարունակական, պատասխանատու կերպով, շարունակական կերպով իմպլիմենտացնելը, որովհետև փաստաթղթեր ամենուր կարող են գրվել։ Փաստաթղթերը գրվել են նախկինում, այս պահին ևս մշակվում են և հետագայում ևս շատ են մշակվել։ Բայց այն մոտեցումը ռազմավարական, որ մենք սկսված գործը, սկսված նախաձեռնությունը, սկսված այն ռազմավարական աշխատանքները, որոնք այսօր պլանավորենք, փորձենք հասցնել մինչև վերջ։ Փորձենք այդ տրամաբանական կապը պահել, որովհետև ստացվում է, որ մենք շիրաշփոթ ենք ստեղծել, ստացվում է, որ մենք առաջին ամիսը, առաջին տարին ինչ-որ մի բան ենք ուզում, հաջորդ տարին այդ մեր նախագծածը արագ փոխում ենք և մենք միևնույնն չենք հասկանում ազդեցություն ունեցա։ Օրինակներից մեկը հենց բացառում կրթության և գիտության մասին օրենք, թե որ երկրաժամ շարունակականում է գտնվում։ Փորձագետների կարծիքով այն սկզբում շատ էլ ժողովրդավարական ձևով ներկայացվեց, սակայն պատերազմից հետո երբ ունեցանք որոշ բուհերի ռեկտորների դասախոսական կազմի քննադատությունը գործողաշխարհության հանդեպ, այդպես ավելի խստացվեց օրենքը ընթացքում, ինչպես դուք եք ասում, ընթացքում փոփոխություն են գրում օրենքը։ Իմ տպավորությամբ կրթության համակարգը ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհում երեք հիմնական հիմնախնդիր ունի։ Այդ հիմնախնդիրները շատ լավ իր աշխատանքում ներկայացրել է ամերիկացի մանկավարժ գիտնական Լի Շուլմաներյանը, որն այս Ստենֆորդյան համալսարանի պրոֆեսոր է։ Նա առանձնացնում է ամբողջ աշխարհին բնորոշ կրթական համակարգի երեք հիմնական խնդիրներ։ Առաջինը, որ մենք մոռանում ենք այն ամեն ինչը, ինչ մենք սովորում ենք։ Նա դա անվանել է ամնեզիա, կրթական ամնեզիա։ Երկրորդը, որ մենք չենք հասկանում, որ որոշ բաներ մենք սխալ ենք հասկանում։ Նա դա անվանել է ֆանտազիա։ Ինչու՞, որովհետև այն ժամանակակից ինֆորմացիաները, տեղեկատվությունը, մեդիա մանիպուլյացիաները եւ այլն խոչընդոտ են հանդիսանում, որպեսզի մեզ մոտ X երևույթի մասին գիտելիք ձևավորվի։ Եվ արդյունքում մենք ի վերջո ինչ որ բաներ ենք թվում է, որ մենք դա սովորել ենք, թվում է, թե դա մենք կարողանում ենք պրակտիկ կիրառել, մենք դա հասկանում ենք, բայց իրականում մենք դա չենք հասկանում։ Եվ երրորդ հատվածում նա մի հետաքրքիր եւս մեկ կրթական, այսպես ասած, պաթոլոգիա է առանձնացնում, որ մենք չենք օգտագործում այն ամենը, ինչ մենք գիտենք։ Եվ դա անվանել է կրթական իներտություն որպես պաթոլոգիա։ Իրականում այս երեք հիմնախնդիրները՝ ամնեզիան, ֆանտազիան եւ իներտությունը, ըստ էության համակարգային բնույթ են կրում Հայաստանում, որովհետև հայաստանյան կրթական համակարգում բացակայում է այդ ռեֆլեկտիվ մոտեցում։ Մենք անհրաժեշտ ռեֆլեքսիան ազգային, ծրագրային, միկրո, մակրո մակարդակով չենք իրականացնում, հասկանալու համար, թե խնդիրը որտեղ է։ Տեսեք, ինչպես է ստացվում, որ ամեն օր աշակերտը գնում է դպրոց և նախատեսված X ժամանակահատվածում գտնվում է դասապրոցեսում, չէ՞։ Նույն ժամանակահատվածում ուսուցիչը ևս ուսումնական գործընթաց է իրականացնում։ Նույն ժամանակահատվածում պատասխանատու նախարարությունները, գերատեսչությունները, այլ մարմինները կարծես թե իրենց աշխատանքը բնականաբար կատարում են։ Բայց այդ ինչպես է ստացվում, որ մենք վերջում արդյունք չենք ունենում։ Ինչպես է ստացվում, որ բնականոն ընթանում են պրոցեսները, բոլոր փաստաթղթավորումները, հրահանգները, կարգեր են գրվում, կարգեր են հաստատվում, երեխան այդքան զբաղվածություն ունի, ուսուցիչը զբաղվածություն ունի, բայց արդյունք չկա։ Խնդիրը հետևյալում է, արդյոք մենք հիմա վերլուծում ենք, թե ինչու արդյունք չկա։ Արդյոք մենք հասկանում ենք, մինչ նոր ռազմավարություններ գրելը, նոր փոփոխություններ անելը, ինչ-որ կազմակերպությունների ուղղությունները ներառելը մեր զարգացման ռազմավարություններում, արդյոք մենք իրապես ունենք գնահատողական մոտեցում կրթության համակարգում։ Ո՞րն է այն արդյունքը, որը ակնկալում եք դուք։ Տեսեք, իմ մոտեցում իրականում
կրթական համակարգի փոփոխությունների վերաբերյալ այս պահին շատ սկեպտիկ է։ Ինչու, որովհետև ես կարծում եմ, որ մի շարք գործոններ կան, որոնք ընդհանրապես մենք ուշադրություն չենք դարձնում, որոնք մեր համակարգի արմատներում են, որոնք շատ մեծ ազդեցություն են ունենում, բայց մեր խոսակցությունները ուրիշ բաների մասին։ Օրինակ տեսեք, թվային տեխնոլոգիաների ազդեցությունը, նեյրոտեխնոլոգիաների ազդեցությունը, երեխայի ընկալման, ուսումնական գործընթացում նրա ուշադրության կենտրոնացման, այս բոլոր հարցերը, որոնք առանցքային նշանակություն ունեն կրթության համակարգում, դու մինչև չուսումնասիրես ու չտեսնես ինչ պաթոլոգիա ունի քո համակարգը, դու շարունակաբար, երբ որ պատկեր չունես, ով քեզ ինչ առաջարկի, ինչ նոր բան հայտնվի ընդհանրապես կրթության այսպես կոչված գործիքային աշխատաշուկայում, դու վերցնելու ես ու պիլոտավորել ես։ Պատկերով պետք է ուրվագծեն։ Տեսեք, կրթության իրական պատկեր կարող է ուրվագծել միայն պետությունը։ Հանձինս համապատասխան գերատեսչության կամ համապատասխան մեկ այլ մարմնի։ Եթե անգամ պետությունը չունի մասնագիտական այդ կարողությունը նմանատիպ գնահատում assessment կամ ավելի ճիշտ կլինի ասել դա դիագնոստիկ աշխատանքի անելու, նա պետք է փորձի դա պատվիրակել այլ կազմակերպությունների միջոցով։ Մենք մինչ այս պահը չգիտենք անկախացումից ի վեր Հայաստանում փորձարկված, փորձարկվող և նախատեսվող փորձարկվելի ծրագրերից որ ինչպիսի ազդեցություն ունի։ Եթե դրանք քանակական ազդեցություններն են, շատ լավ, մենք ունենք X դասընթացների մասնակցած 180 ուսուցիչ։ Որքանով են հետո այդ ուսուցիչները իրենց պրակտիկայում կիրառում դասընթացի ընթացքում ձեռք բերված X գործիքները։ Եվ հետո, արդյոք այդ գործիքները իրապես դրանց կիրառումը պրակտիկայում նպաստում է երեխայի մոտ այդ առարկայի վերաբերյալ կամ ոչ առարկական գիտելիքների ու հմտությունների զարգացմանը։ Գիտեք, մենք խոսում ենք, բայց չեք կարծում ընթացքում է զրույցի այդ մտքը ծագեց, որ ըստ էության նկարագրեցիք, որ ուսուցիչները աշխատանքի են գնում, աշակերտներին ուղարկում են դպրոց, նախարարությունը կարծես թե աշխատում է, սակայն արդյունք չկա։ Չկա այն մթնոլորտը մեր երկրում, երբ ամեն մեկը գիտակցում է, որ իր աշխատանքը որևէ անհրաժեշտություն, աշխատանքը անհրաժեշտ է։ Իր գիտելիքը պետք է այս ինչ տեղում կիրառվի։ Տեսեք, վերադառնալով մեր խոսակցության սկզբին, երբ որ մենք անհրաժեշտ պահին վտանգ առաջանում է, խնդիր առաջանում է, ինչ որ վատ բան է տեղ ունենում, որևէ կազմակերպություն հրապարակում է վատ ցուցանիշներ, և մենք սկսում ենք խոսել այդ խնդրի մասին։ Տեղի է ունեցել տեսականորեն պատկերացնենք երկրաշարժ, և մենք սկսում ենք խոսել, որ շատ կարևոր է X բնագավառում, այս պարագայում հանրապետության բնագավառում անվտանգային կանոնների ուսուցմանը։ Հրապարակվում է, այսպես ասած, հետազոտություն, որը ցույց է տալիս, որ երեխաների մոտ դրել կարդալու հետ կապված X չափականակի խնդիր կա, և մենք սկսում ենք կենտրոնանալ այդ հարցի վրա։ Բայց չէ, որ լիքը այլ խնդիրներ կան, որոնք այսպիսի դեպքերով վեր չեն անում, բայց այդ խնդիրներն առկա են։ Կրթության ոլորտում այդ արձագանքման քաղաքականությունը չի աշխատում։ Շատ կարևոր է ֆիքսել, որ մեզ անհրաժեշտ է կանխարգելիչ քաղաքականություն։ Մեզ անհրաժեշտ է իրապես նստել որոշ, որ առաջիկա տասնամյակում 30 տարվա ընթացքում, 100 տարվա ընթացքում Հայաստանի առջև, Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հասարակության և քաղաքացու առջև ծառայացած են նմանատիպ խնդիրներ։ Այդ խնդիրները կարող են լինել բնական աղետների հետ կապված, քաղաքական գործընթացների հետ կապված, աշխարհի ու հասարակության ընդհանրապես փոփոխությունների հետ կապված, որովհետև ներկայումս մոլորակը մարդկային գործողությունների արդյունքում փոխվում է։ Եվ եթե մենք հետևում ենք նորություններին, կտեսնենք, որ շատ տարբեր իրադարձություններ են տեղ ունենում, որոնք երբեք կանխատեսելի չեն։ Օրինակ, COVID-յան իրադարձությունը չէ, դա կանխատեսելի չէր առնվազն այս պահին։ Հետևաբար մենք ոչ թե պետք է սպասենք այն պահին, որ խնդիրը թեժանում է և մենք այսպես արագ արձագանքենք դրան, այն միգուցե կարելի է մենք բոլորս մի փոքր ավելի երկար մտածենք և նախապատրաստվենք, կանխարգելիչ աշխատանքներ տանենք, ավելի երկարաժամկետ ու ռազմավարական մոտեցում ցուցաբերենք։ Նկատեցիք COVID-ը, դրան հաջորդեց ուղղակի պատերազմը,
հիմա պատերազմից հետո ո՞ր փուլն է, այսինքն ընկալվում է պետությունը կամ համապատասխան գերատեսչությունները այն աղետը, որի մեջ ենք և կոնկրետ կրթության ոլորտին ուղղվածվել մարտահրավերներ, ինչպես է պատրաստ արձագանքել պետությունը։ Տեսեք, շատ կարևոր համարում, որ հնարավոր բոլոր խնդիրների արձագանքը չպետք է ակնկալել, որ միայն պետությունից կամ պետական մարմիններից պետք է լինի։ Ի վերջո, մենք մեկ էկոսիստեմում ենք գտնվում և քաղաք հասարակությունը, երկրի բնակիչները և պետությունը, դրանք մեկ միասնական համակարգ են, որոնք անհրաժեշտություն ունեն միմյանց հետ համագործակցելու և երկխոսելու։ Այո, COVID-ն ու պատերազմը մեզ ցույց տվեցին մի շատ խնդիրներ բոլոր հնարավոր համակարգերում և ոչ միայն կրթական համակարգում, բայց ստացվեց այնպես, որ մեղադրանքների մի մեծ բուր կրթության համակարգի վրա գնաց, որ համակարգը այս չի արել, այն չի արել, այն չի արել, շատ լավ, իսկ ով է ասում, որ բոլոր խնդիրների պատասխանը այդ համակարգում են թաքնված։ Տեսանք իրողությունները, տեսանք իրադարձությունները, հիմա մենք առաջիկա կարճաժամկետ մեր գոնե թե ռազմավարական փաստաթղթերում անդրադառնում ենք այս հարցին։ Մենք այս պահը մինչև հասկացել ենք, որ հասարակության մեջ խնդիրներ լուծելու համար այո, պիտի գնալ կրթությանը, բայց զուգահեռ պետք է այլ համակարգերում են փոփոխություն անել։ Դու չես կարող կրթության մեջ երեխայի մոտ, նրա ծնողի մոտ ձևավորել արդարության զգացողություն կամ սոցիալական արդարության մեխանիզմներ սահմանել, երբ որ քո հասարակության մեջ ընդհանրապես հանցագործությունների օրինակ անարխիկ իրավիճակ է։ Մենք այդ կրթության համակարգը փակ էկոսիստեմ չի։ Բոլորը պատկերացնում են, որ այո, դպրոցը այսպես առանձին ինչ-որ բան է, այնտեղ երեխաները կրթվում են, ոչ մի այլ գործոն չի ազդում, Հայաստանում տեղի ունեցող այլ համակարգերին վատ իրադարձությունները չեն ազդում, օրինակ աշխատաշուկան չի ազդում և մենք եկեք բոլոր պատասխանները տնտրային կրթության համակարգում։ Խնդիրը իմ կարծիքով այն է, որ մենք կարիք ունենք վերաիմաստավորելու, ինչու՞ մենք ակնկալում այս համակարգը։ Միգուցե մեր երկար ցանկությունները, ակնկալիքները այդ համակարգից, որ դա այնպիսի մի հատ քաղաքացիա ձևավորելու, որը որ հրաշալի ներդրում է ունենալու երկրի զարգացման տեսանկյունից, միգուցե կարիք կա այդ ակնկալիքները ավելի փոքրացնելու և առարկայական խոսակցություն տալու։ Այդ խոսակցությունը երբ է սկսվի, 30 տարի կարծես թե փորձ է արվում խոսելու, սակայն չի լինում, այսինքն երբ ակնկալել, որ ի վերջո սկսվի խոսակցությունը և ի վերջո լսում ես այդ տեղից կշարժվի։ Տեսեք, խնդիրը երբի մեջ չի այդքան, որքան ինչպեսի մեջ, ինչպես ենք մենք սկսում խոսակցությունը։ Գիտեք, ես եկել եմ այն համոզման, որ մենք խոսակցությունների պակաս հիմնականություն։ Մենք պակաս ունենք այդ խոսակցություններում հնչեցված մտքերը, որոշումները պրոֆեսիոնալ կերպով իրագործելու, որովհետև հավատացեք, տարբեր բանավեճերի քննարկումների ընթացքում շատ հրաշալի գաղափարներ կարող են իրականացնել և գաղափարների գեներացումը իրապես շատ կարևոր նշանակություն ունի, բայց պակաս կարևոր չի դիճան այդ գաղափարների գոնե թե կեսը կարողանալ իրագործել և ապահովել որակյալ իրագործելություն, որքան կարևոր է հավաքել թիմեր, որոնք որ հրաշալի ռազմավարական մոտեցում և գաղափարներն առաջ քաշում, նույնչափ կարևոր է ունենալ մարդկային կապիտալ, մասնագետներ, ովքեր որ այդ գաղափարներն իրագործելու։ Կա որևէ գաղափար, որը այից մինչև վերջին կետ իրագործել, այսինքն գաղափարից դարձել է արդյունք։ Անկեղծ ասած, այս շեշտի տակիր հարց եք տալիս, բայց փորձում եմ հիշել այդպիսի մի հատ մեծ ռազմավարական ծրագիր, որը ավարտին է հասցվել և մենք իրա դրական արդյունքները կարող ենք տեսնել, այս պահին չեմ հիշում։ Փոքրիկ նախաձեռնություններ իհարկե տարբեր կան, դրանք հիմնականում հասարակական սեկտորի կողմից են, դրանք X ուսուցիչների վերապատրաստումների օրինակ շրջանակում են տեղի ունենում, օրինակ շատ հայտնի ամերիկյան դեսպանատան կողմից անգլերենի վերապատրաստման ծրագրերը, որոնք բավականին որակյալ են և այլն, բայց դու չես կարող որպես պետություն և հասարակություն հուսալ, որ փոքրիկ կազմակերպությունները կարճաժամկետ ծրագրերի շրջանակներում
կարող են էական ազդեցություն ունենալ համակարգի վրա։ Դա նույնն է, ինչ որ մեր խոհարարի բաղադրատոմսի դեպքում, հա, շատ լավ է, այսօր իմ ձեռքի տակ կա պղպեղ, պղպեղը կգցեմ և ճաշը համեղ կլինի, բայց հաջորդում չունենք, չէ՞ մենք այդ պղպեղը, հաջորդ ճաշը պատրաստելիս մենք մտածում ենք, ինչպիսի համեմունքներ են անկա մեր ձեռքի տակ, ես կարծում եմ, որ մենք չենք մտածում այդ Կան սոցիալական երաշխիքներ գոնե այն մարդկանց, որոնք կրթության համակարգում են ուսուցիչները, դասախոսները և այլն, որոնք գոնե այդ սոցիալական երաշխիքները ունենալով կփորձեն մտնել համակարգ, կրթվել և իրենց կրթությունը փոխանցել երեխաներին, աշակերտներին կամ բուհերի ուսանողներին, թե դրանք ուղղակի մարդիկ են, որոնք անհրաժեշտությունից պարզապես թեկուս փոքր աշխատավարձով մտնում են տարբեր բուհեր, հաճախ մի մարդ մի քանի բուհում դաս է տալիս դասաժամանակ է վերցնում, ուղղակի այդպես աշխատատեղ և ժամանակը այդպես զուր չվատնելու, որպես միջոց ընկալելու ուսուցչությունը կամ դասախոսությունը։ Մենք կարիք ունենք նոր ժամանակի ուսուցիչներ։ Ինչ է դա նշանակում, տեսեք երկար տարիներ և հիմա էլ իրականում կրթության համակարգը լուծել է սոցիալական խնդիր, դա համակարգ է, որտեղ մարդիկ աշխատավարձ են ստանում և աշխատանք են ստանում, նրանք մեկ հաստիքը բաժանված է եղել, մի քանի ենթամասերի, որպիսի առնվազն ինչ-որ մեկը որոշակիքում աստանա և արդյունքում պարզ է չէ, որ մենք դրա պատճառով որակի անկում ունենք։ Եթե մենք կարող էինք պահել մեկ մասնագետ իրեն բարձր վճարել և այդ կեր ապահովել իր ներկայությունը համակարգին, մենք այդ մեկ մասնագետին պակաս ենք վճարում, մյուսներին հնարավորություն ենք տալիս ոչ որակյալ մասնագետներին, այդ նույն անձի հետ գտնվել նույն միջավայրում և այսպես նպաստում նրանք, որ կրթական միջավայրում ունենանք ոչ բարենիական ունենանք ոչ բարենպաստ միջավայր։ Ինչ անենք մենք բոլորս, Հայաստանը իրապես համոզված է առնվազնի վերջին իհարկե փոքր տարիների աշխատանքի փորձառություն ցույց է տալիս, որ Հայաստանում ոլորտային մասնագետների շատ լուրջ խնդիր է առկա։ Եթե դուք հետևում եք աշխատանքային հայտարարություններին, լավագույն բարձր բարձրացրվող անգամ աշխատանքների դեպքում ամիսներ շարունակ թափուր են մնում այդ աշխատատեղերը, որովհետև մասնագետները շատ քիչ են, մասնագետները արդեն X ոլորտներում, որոնք հիմնականում միջազգային կազմակերպություններ են և այլ տեղավորվել են, և պետությունը ոչ մի երաշխիք չի առաջարկում։ Պետությունը ինչ քայլեր է անում հասկանալու համար, որ օրինակ ընդհանրապես աշխատաշուկան կա այսպիսի լավ մասնագետ, ինչ է առաջարկում այդ մասնագետին պետական ապարատ բերելու համար, ինչ լրացուցիչ երաշխիք է տալիս, բենեֆիթ է տալիս, որպեսզի մարդը, ով հասարակական սեկտորում է, միջազգային սեկտորում է ու հավատացեք շատ մարդիկ պատրաստակամ են դրան, բայց եթե իրենք ստանում են ցածր աշխատավարձ, եթե իրենք լինելու են բյուրոկրատական մեխանիզմի մի մաս, եթե համակարգում չեն ունենալու որոշում կայացնելու հնարավորություն, ապա հարց առաջանում, ինչու այդ մասնագետները պիտի գնան համակարգ։ Այդ դեպքում այդպես համակարգ ինքը հենց մի ինչ-որ սարսափելի բան է թվում, որովհետև երբ մենք ունենք ծանոթներ, դուքեր, եսը, այդպես կենց ուրախ ժամանակակից մարդիկ են, կրթական ու բարձր ցենզուր, հրապարակություն ստացած, ազատ մտածող մտնում են համակարգ և ով վերածվում են բյուրոկրատի, որի հետ ուղղակի անգամ չես ուզում առնչվել վերևէ գործ ունենալ։ Պարադոքս է, մարդն է համակարգի զոհը, թե ի վերջո համակարգն էլ մարդիկ են, չէ՞։ Տեսեք, համակարգի փոփոխությունը նաևրա միայն մարդկանց միջոցով։ Մենք այն հասարակության մենք ապրում, որտեղ գրեթե ոչ մի ոլորտում կայացած ինստիտուցիաներ չունենք, և այդ փոփոխությունները միշտ պայմանավորված են, թե ով է այդտեղ աշխատող մարդը, ինչպիսի հմտություններ ունի այդ մարդը։ Եթե այդ համակարգը մարդու հմտությունների շրջանակով է գործում պրոֆեսիոնալ կերպով, ուրեմն եկեք բոլորով քարտեզագրենք Հայաստանում ոլորտային լավագույն մասնագետներ, եկեք հասկանանք, այո, կան պատասխանատվություններ ունեցող մարդիկ, բայց կարող ենք մենք մեզ թույլ տալ որպես պետություն մեզ համար հասկանալ, որ մենք ունենք, օրինակ, 100 լավագույն միկրոբիոլոգ կամ ինչ-որ մի բան։ Մենք կարող ենք մենք դա քարտեզագրելու հասկանալ, որպեսզի ռազմավարություն լավագույն։ Մենք չենք տեսնում պատկերը,
մեր կաբինետներում նստած, հետազոտական ինչ-որ այսպես ասած փաստաթղթեր կարդալով, մենք որոշումներ ենք կայացնում։ Որքան հաճախ ենք մենք առաջնային շահառուին, ով այդ որոշման փոփոխության կրողը պետք է լինի, խոսում իր հետ։ Որքան հաճախ ենք մենք գնում, երբ որ մենք օրինակ ինչ-որ նոր ռազմավարություն ենք գրել, որով փոխում ենք օրինակ սահմանամերձ գյուղերում X բացատրության եսիմիջ։ Արդյոք մենք գնում ենք խոսելու իր հետ և հասկանալու որտեղ խնդիր։ Որովհետև մենք մի հետաքրքիր այսպիսի դեպք ունեինք, երբ որ փոքրաթիվ համակազմ ունեցող դպրոցներից մեկում, ընդամենը 12 կամ 13 աշակերտ էր, ուսուցիչները թվակազմով համարյա նույնքան էին, այսինքն մեկ ուսուցիչի մեկ աշակերտ, և այնտեղ քանի որ առարկաները մի ուսուցիչ մի քանի առարկա էր դասավանդում, արդյունքում շատ նորմալ աշխատավարձ է ստանում տվյալ տարածքի համար, բայց երեխաների մոտ որակի ցուցանիշը բարձր չէր։ Այդ ինչպես էր ստացվել, որ փաստորեն իրենք ունեին ժամանակային առումով, տեսեք շատ հաճախ ցուցիչները բողոքում են, որ երեխաների թվականակը դասարանում շատ մեծ է, չեն հասցնում բոլորի հետ անհատական աշխատել, բայց այս դպրոցում մենք մեկ երեխա, մեկ ուսուցիչ դեռ մի բան էլ ավել հաշվարկ ունեինք, բայց որակը ոչինչով չէր տարբեր։ Մոտիվացիան ո՞րն է աշակերտի լավ սովորելու, ուսուցչին այնպես անձնազողաբար իր գիտելիքները փոխանցելու, նաև իր վրա աշխատելու, գնալու վերապատրաստումների, դասեր գուցե վերադառնալ մթնոլորտին, այսինքն չունենք այդ մթնոլորտը, երբ պահանջված է գիտելիքը, երբ գիտելիք ունեցող կարող է երկրում աշխատել կամ բարձր բարձրացնել, ի վերջո բոլորը այդպես ենթագիտակցություն դիտարկում են, ովքեր ունեն հնարավորություններ, կրթությունը շարունակել Հայաստանից դուրս։ Տեսեք, առաջին մասով, միջավայրի մասով, միջավայր, որը մոտիվացնող կլինի։ Այդ մոտիվացիան չի վերաբերում միայն աշակերտին։ Ընդհանրապես կրթական համակարգում որևէ մի բանում փոփոխություն ունենալու համար, դրան պետք է հավատալ։ Ինքնին հավատալ, որ դա հնարավոր է։ Հայաստանյան կրթական համակարգում այդ հավատը բացակայում է։ Մենք մեկը նախաձեռնում է, կլինի դա գերատեսչություն, կլինի դա հասարակական կազմակերպություն, նախաձեռնում է ինչ-որ մի լավ բան, փոխարենը մենք հասկանանք, ինչով կարող ենք օգնել այդ նախաձեռնությունը, փոխարենը մենք հասկանանք, ինչնով կարող ենք բարելավել դա, ինչպես կարող ենք մեր նախաձեռնությամբ միանալ և ապահովել դրա որևէ այլ բաղադրիչի շարունակականությունը կամ որակը, մենք միայն հնարավորություն ենք։ Մենք միայն կարողանում ենք տեսնել վատը։ Մենք չենք հասկանում, վերադառնալով այդ Լի Շուլմանի գիտնականի ամերիկյան առաջ քաշած այդ կրթական պաթոլոգիային, մենք իրապես չենք հասկանում, որ ինչ որ բան է մենք սխալ ենք հասկանում։ Մենք ճիշտ մեսիջներ միմյանց հետ համագործակցելու մշակույթի խնդիր ունենք։ Ինչու՞։ Եկեք հասկանանք, թե ինչպես է ստացվում, որ չափահաս անձինք միմյանց հետ չեն կարողանում պայմանավորվել փոքրիկ հարցերի շուրջ։ Իսկ միգուցե դրա խնդիրը թաքնված այնտեղ, որ մեր դպրոցական միջավայրը համագործակցային չէ։ Միգուցե խնդիրները գալիս են այդտեղից, բայց միգուցե նաև այդտեղից չեն, որովհետև մենք այդպես հետազոտական հիմք չունենք հասկանալու համար դրա պատճառները։ Ես կարծում եմ, որ կրթության ապագան կանխատեսելու համար շատ կարևոր է հստակ հասկանալ, ինչ ունենք այս պահին, ինչ ունենք իրավիճակային տեսանկյունից և ինչպիսի ռեսուրսներ ունենք, որոնք կարող են նպաստել այդ իրավիճակի բարելավման։ Դուք կրթության ոլորտում այսպես նաև փորձագետներից մեկն եք, պատկերացնում եք ոլորտը, եթե դուք այսօր լինեիք կրթության գիտության մշակույթի սպորտի նախարար, որտեղից կսկսեիք։ Շատ հետաքրքիր հարց է, թե որտեղից պետք է սկսել փոփոխությունները։ Հետազոտությունները ցույց են տալիս իրական, որ եթե խոսքը հանրակրթության բնագավառի մասին է, փոփոխությունները պետք է սկսել ուսուցչից։ Փոփոխությունները պետք է սկսել, թե ինչպես է ընկալվում ուսուցիչը հանրության մեջ։ Այն հանգամանքը, որ մենք կարող ենք հեռուստատեսությամբ տեսնել, ինչպես է հարկավեկվում ուսուցիչը և դրա փորձերը բազմիցս կան, այն հանգամանքը, որ մենք տեսնում ենք, որ աշխատաշուկայում շատ ավելի այսպես սպասարկման օրինակ ծառայությունների ոլորտում մարդիկ մի քանի պատիկ ավելին աշխատավարձ կարող են ստանալ, քան ուսուցիչը, դրանք արդեն նպաստում են նրան, որ այդ բնագավառը ուսուցչության բնագավառը լճացման է գնում։
վերջին հետազոտությունը ինչ է ցույց տալիս, որ Հայաստանում ժամանակահատված այս պայն չեն հիշում, բայց 50%-ից կարծես թե ավելին ուսուցիչների 50 տարեկանից ոնց որ թե բարձր էին, և նույն հետազոտությունն ասում է, որ անհրաժեշտ է նոր սերունդ պատրաստել ուսուցիչներին։ Շատ լավ հետազոտական արդյունքներ են։ Ինչ ենք մենք անում դրա համար։ Արդյոք մենք անդրադառնում ենք այս հարցին, թե կարդացինք մի քանի մամլո ասուլիս, տվեցինք, որոշները մեկնաբանեցին դա պատճառներ բերելով, և այդ հերթական զեկույցը փակեցինք ու թողեցինք սեղանները։ Եթե դիտարկենք, թե ընտրության քննությունների ժամանակ որքան դիմորդն ախտում են, և մանկավարժական համաձայնում, որ իրենական ուսուցիչներ պատրաստող դարձնում են, ոչ նույնպես խորհրդային ձևակերպում, ասենք մեկ, երկու ուսուցիչներ ֆիզիկայի, քիմիայի, արդեն բարձր է, որ երիտասարդները ստերության չեն դիտարկում երիտասարդական դպրոցում։ Շատ լավ, երիտասարդները չեն դիտարկում այդ իրենց ապագան դպրոցում, որովհետև չեն տեսնում համապատասխան հնարավորություններ, նշված համալսարանը քիչ դիմորդներ ունի, շատ լավ իրողություններն են։ Եկեք մտածենք այլ մեխանիզմներ, որպեսզի այդ հարցը լուծենք։ Օրինակ, գուցե այդ մեխանիզմից մեկը գործող այլ ոլորտի մասնագետներին կարճ աժամկետ վերապատրաստելով, մակավարժի հմտություններ փոխանցելով դաշտ բերել։ Որովհետև մենք պարզ է, չէ՞, որ համակարգը չի հասցնում այդքան ուսուցիչ պատրաստել կամ այդքան մասնագետ պատրաստել, որքան դա է։ Համալսարաններին անդրադառնանք, համալսարաններում մենք ունենք դասախոսական ահռելի զանգված, որի ամբողջ կարիերան համալսարան։ Նա դասավանդում է X առարկա, որի պրակտիկ դաշտի մասին երբևիցե առնչություն չի ունեցել։ Ես հիշում եմ, որ մենք ունեինք այդպիսի մի դասախոս, որը պատմում էր բնության ենթարկված կանանց հետ աշխատանքի մասին, բայց երբ պատահաբար մենք մի անգամ հարցրեցինք, թե իսկ ինչպես են իրենց մարդկային հաղորդակցման շփման աշխատանքներում տվյալ անձի դրսևորում, ինքն նշեց, որ չգիտեն, որովհետև իմ շրջապատում երբեք այդպիսի մարդ չեմ հանդիպել։ Բայց շարունակում եմ մեզ այդ դիսցիպլինի շրջանակում սովորեցնել խմբի հետ աշխատանք։ Հիմա մենք կարող ենք մտածել իրական պրակտիկ ոլորտում աշխատող մարդկանց, բերել ինչ-որ մի կերպ համակարգ, բայց բերելուց հետ իրանց համար այնպիսի բյուրոկրատական մեխանիզմ չստեղծել, այնպիսի կոշտ փաստաթղթավորում չստեղծել, որ մարդիկ հիասթափվեն այդ համակարգով։ Դուք տեսնում եք պետության կողմից, կառավարության կողմից այդ քայլերը։ Հիմա օրերս, երբ ռեկտորի համար դոկտորական, դոկտոր չլինելու փաստը պես չեղարկեցին, արդեն կասկածներ են առաջանում, որ իշխանությունը նորից օրենքները, որոշումները համապատասխանեցնում է իրենց հաճելի, իրենց հաճո մարդկանց, ասես կենսագրությունների։ Եվ թեկուզ այս փոքրիկ քայլը արդեն ստիպում է կասկածի տակ առնել և կառավարության կոմպետենտությունը և ցանկությունը համակարգում ինչ-որ բան փոխելու։ Տեսեք, ես վստահ եմ, որ բոլոր ժամանակների կառավարությունները ունեն դրական նկատառում այն տեսանկյունից, որ ինչ-որ մի բան ուզում են փոխել։ Կուզեին, դեմ չեն լինի։ Կուզեին փոփոխություններ իրականացնել և միշտ էլ այդպես է լինելու, դա միանշանակ։ Բայց նաև վստահ եմ նրանում, որ բոլոր ժամանակների կառավարությունները կրթական համակարգ օգտագործում են քաղաքական նկատառումներով, որովհետև թյուր է այն պատկերացումը, որ կրթությունը քաղաքական գործընթաց չէ։ Կրթական համակարգը քաղաքական գործընթացների արդյունք է։ Եթե մենք որդեգրում ենք ավտորիտար քաղաքականության ճանապարհ ամբողջ երկրի համար և այդպիսի կարծես վարք ենք դրսևորվում մեր հանրույթում, լինի դա պետության համապատասխան մարդկանց տեսքով, լինի դա ընդհանրապես հասարակության մեջ ավտորիտարիզմն է իշխում, մենք չենք կարող ակնկալել, որ կրթական համակարգում դեմոկրատիա և հումանիզմ է իշխելու։ Կրթական համակարգը ուղղակի փոքր տեսքով իր մեջ, իր ձևերով նույն արտապատկերն է ստանում։ Եթե մեր պետական ապարատը շարունակում է վերևից ներքև քաղաքականություն վարել, ինքը ամբողջը որոշել ու պարտադրել ներքևին գտնվող համակարգերին, նույնքան դպրոցական համակարգում տնորեն շարունակում է իշխել ուսուցիչներին, աշակերտներին, ուսուցիչը շարունակում է լինել գլխավոր դերակատարը, և այն բոլոր խոսակցությունները, որ անհրաժեշտ ներքևից վերև քաղաքականություն, անհրաժեշտ հումանիստական միջավայր, մասնակցային աշխատանքներ և այն հոդը սենց ընդունում։ Որտեղ ինչ ես կարող հոդը սենց ընդունել մեր ազգի զրույցը, քանի որ մենք խոսում ենք, իսկ իրականությունը դեռ վայր։
տեսեք, շատ կարևոր դիտարկում եք անում։ Արդյոք այն խոսակցությունները նպաստում են X խնդիրների լուծմանը։ Այո, խոսակցությունները կարող են չնպաստել խնդիրների լուծմանը, բայց կարող են նպաստել խնդիրների շուրջ հանրային քննարկումների, որը պակաս կարևոր չէ։ Գեներացնել, բայց ինչպես խոսքի սկզբում նշեցի, այդ հանրային քննարկումներից հետո գործողություն է անհրաժեշտ։ Մենք կարող ենք քննարկել ու քննարկել փոփոխությունը, բայց չէ որ այդ քննարկման փուլում հենց այդ պահին համակարգը դեռևս կա։ Համակարգում հենց այդ պահին երեխաներ զրկվում են որակակրթության հասանելիությունը։ Համակարգում հենց այդ նույն ժամանակահատվածում կարող է դրսևորվել ավտորիտարիզմի բազմահազար դեպքեր։ Մենք խոսում ենք, բայց այդ համակարգը շարունակում է իներցիայով ապրել։ Կարգեր ենք հաստատում, փոփոխում ենք միջազգային ծրագրեր կամ եւ այլն, բայց համակարգի վրա գլոբալ ազդեցություն չենք տեսնում։ Ձեր կարծիքով ինչը կարող է, ասես, համակարգի վրա, ինչպես դուք եք ասում, գլոբալ ազդեցություն թողնել, ինչ պետք է լինի այլևս, որ այդ գիտակցությունը գա, եղավ COVID-ը, եղավ պատերազմը, հիմա պատերազմի մեջ ենք եւ ամեն երբե հասկացիքա չգիտենք հաջորդ վայրկյանին ինչ է լինելու, այսինքն այլ ինչ պետք է լինի, որ դիտարկեն մեր համակարգը ներջունը։ Իմ կարծիքով մենք կարճաժամկետ ապագայում երկու կարևոր մոտեցում պիտի ողջունենք։ Մենք հասելով նկատում ենք ինչպես հասարակություն, այնպես էլ պետական համակարգը։ Առաջին՝ դադարենք միմյանց մեղադրել X հարցերը։ Դադարենք փնտրել մեղավորներ, այլ փորձենք հասկանալ, թե ի վերջո արդյոք բոլորս ցանկանում ենք համակարգի փոփոխություն։ Արդյոք բոլորս պատրաստ ենք ամեն մեկս մեր ներդրումն ունենալ այդ փոփոխությանը։ Ինչ մենք ուզում ենք ծածկել ընդհանրապես համար, որ չէ զրուցում ենք ուսում դպրոցի հիմնադիր Հակազ Նահասարդյանի հետ, եւ նա ասում էր, որ կասկածում է, որ մենք մեր հասարակությունը ուզում է իրականացում, քանի որ ծնողները գնահատական պարտադրելով, պահանջելով, խնդրելով, որ ինձ երեխաներին բաց են գնահատական այն գիտելիքները, որ ունեն երեխաները, այսինքն այդպիսով այդ համակարգ արժե զրկումը։ Տեսեք, այսպես թե այնպես կրթական համակարգը վաղուց արժե զրկված է Հայաստան, որովհետև դրա գլխավոր դերակատարները ուսուցիչը արժե զրկված է, երեխան էլ կերտ խոսակցությունների կենտրոնը։ Մենք իրապես հիմա չենք ճանաչում, թե մեր երկրում մեր երեխաները ինչ հետաքրքրություն ունեն։ Ինչ են, ինչու են հետաքրքրված երեխաները։ Արդյոք մենք գիտենք, չգիտենք։ Ինչո՞ւ մենք կարող ենք նրանց հետաքրքրությունների ոլորտը փոխարինել կրթական համակարգի փոփոխությամբ, որովհետև 21-յոթային երեխան շատ արագ իր հետաքրքրությանը համապատասխան համակարգչով հեռախոսով ինչ-որ բան է գտնում։ Շատ լավ, դա շատ լավ տենդենց է երեխայի թվային հմտություններն են զարգանում։ Եվ ինքը ամբողջ օրը հեռախոսում տեսնելով վիզուալ հրաշալի պատկերներ, տեսնելով app-եր ու ծրագրեր ու խաղեր, որոնք իրեն համապատասխան են, որոնք կարծես թե իրեն հասկանում են, գնում է միջավայր, որտեղ մենք 17-րդ դարի կրթություն ենք տալիս, որտեղ մենք դասանային, այսպես բոլորս նստած ենք, ուսուցիչը գալիս է, լավագույն դեպքում մենք կարող ենք ունենալ ինչ-որ սահիկա հանդես պրեզենտացիա, վատագույն դեպքում ինքը նստում եւ իր առարկան, ինչպես կարդում էր 1996 թվականին, այնպես էլ կարդում է 2021 թվականին։ Իհարկե պարզ է, որ այս երեխան չի մոտիվացվել սովորելու։ Մենք դա բոլորս գիտենք, չէ՞, ես այսպես հայտնագործություն չեմ անում, դա հայտի ճշմարտություն է։ Ինչ ենք անում բոլորս այդ ճշմարտության դեմ։ Ոչինչ։ Մենք նախաձեռնում ենք ծրագրեր, որոնք որ տիրախավորում են փոքր քանակությամբ մարդիկ։ Բայց նաև դրական բան եմ ուզում անպայման նշել, Հայաստանի կարծում եմ վերջին տասնամյակի պատկերտության պատմության ընթացքում այս պահին մենք առնվազն կրթության գերատեսչությունում ունենք համապատասխան որոշում կայացնողներ, որոնք որ համագործակցային քաղաքականություն են ունենում։ Կարծես թե առաջին դեպքն է, երբ որ այդ համագործակցային քաղաքականությունը ոչ թե հանդիպումների ու հուշագրերի մակարդակում է ավարտվում, այլ մենք ունենք իրոք մասնագետներ, որոնք ոչ միայն ֆորմալ իմաստով իրենց պաշտոնային պարտականությունից ելնելով են այդ ոլորտից բաղ, այլ անկեղծորեն հետաքրքրված են, անկեղծորեն ցավում են համակարգի համար։ Ի վերջո, եթե այդ երկու հանգամանքը չկա, մնացած ֆորմալ թե ինչ պայմանագիր է, ինչ հուշագիր է, ինչ կարգ հաստատվեց եւ այլն, դրանք երկրորդային են։ Մեզ բոլորիս պատասխանը
համատեղ իրոք ի սրտե անկեղծ մտահոգությունը, մտահոգությունից հետո գործողության պատրաստականությունը եւ պատասխանատվություն ստանձնելը կրթության համակարգում։ Մեր լավ հոգեբաններից մեկը նշում էր, որ դիտակցել նշանակում է պատասխանատվություն կրել։ Եթե մենք պատասխանատվություն չենք կրում գործողության համար, նշանակում է մենք չենք դիտակցում այդ գործողության կարևորությունը։ Թերևս սանը բավարարտենք որ այսօրվա զրույցը, ես ճիշտ ասած մեր պատրաստվում է մեր զրույցին, այնպես շատ այլ հարցերը են ներկել և այս թղթերի ուպես այն հարցերը, որոնք գրել էի, որևէ մեկը չհնչեց զրույցի, որովհետև ըստ էության զրույցի ընթացքում էլ հասկանում ես, որ մի տեսակ սուտ ու կեղծ է հնչում, այսինքն ռոկալ այս խնդիրը ինչպես է լուծվել, այն խնդիրը երբ ըստ էության անվտանգային այս թափանցիկ այս բաց համակարգում, երբ ինչպես որպես տեսնում ենք անվտանգային ֆիզիկական անվտանգության վերջավորող խնդիր, ինչպես շատ փոքրիկ դետալներ ենք քննարկում, ըստ էության համակարգային լուրջ փոփոխությունները բոլորիս գիտակցության և բոլորիս պատասխանատվության երևի դեպքում միայն հնարավոր կլինի ինչ-որ բան փոխել, մինչև կարծես թե ցավոք առայժմ չկա։ Ամենամեծ վտանգը, որ կարող է լինել հասարակությունների և պետություններին, դա այդ երկրի կրթական համակարգը կլուզը։ Որովհետև եթե դու այդ համակարգը չես կառուցում, դու ուղղանում ես ոչ որակյալ մասնակետներ, որովհետև ի վերջո կրթությունը ոչ միայն նրա մասին է, թե ինչպես է անձը X գործողությունը որակյալ անում, այլև տեսեք գիտելիքային ու հմտության խոսակցությունը կրթության համակարգում միշտ բացաթողնում դրա արժեհամակարգային հատվածը։ Ի վերջո կրթությունը նաև այն է, թե ինչպիսի քաղաքացի ենք մենք ուզում տեսնել։ Այդ համակարգն է ձևավորում այժմյան քաղաքացում, և դա պակաս անվտանգության կարևորագույն մաս չէ։ Անվտանգությունը չի ներառում միայն պաշտպանական համակարգը, դա ենթադրում է նաև սոցիալական, առողջապահական, կրթական, որակյալ համակարգը։ Հիմա խոսակցությունները կրկին միուղությամբ են գնում։ Առաջնահերթություն։ Գիտեք, ինչ-որ մի համակարգ կառուցելու համար առաջնահերթությունների խնդիր դնելով, դու պետք է հասկանաս, որն է սկզբունքը, ինչն է առաջնահերթ։ Առաջնահերթ կարճաժամկետ կտրվածքով, թե առաջնահերթ երկարաժամկետ կտրվածքով։ Բայց որպեսզի դա հասկանաս, կարևոր է բոլորը մի կողմ դնել իրենց բոլոր անձնական սուբյեկտի գործոնները եւ այլն, եւ համագործակցեն միմյանց հետ։ Մեզ բոլորիս պակասում է համագործակցային մշակույթը, որի արմատները այո գուցե եւ կրթության մեջ են, բայց լուծումները եւ կրթության մեջ։ Շնորհակալություն, արժեքավոր զրույց շարքի մեր այսօրվա հյուրը, կրթության ոլորտի հետազոտող Միշակ Հատեգոսյանս, շնորհակալություն Միշակ արժեքի դեպքում կարծում եմ, որ համար լավ մնացեք։ Շնորհակալություն։